Աստվածային առաջարկության մեջ ավելի տգեղ եւ խեղված պատկեր չկա, քան այն մարդու հոգին, որը ապրում է, ով ապրում է մեղքի մեջ։ Եվ նույն առաջարկության մեջ չկա ավելի հրաշալի եւ ավելի փառահեղ գեղեցկություն, քան ապաշխարող մարդու հոգին։ Սուրբ մարդու մաքրված հոգին ավելի գեղեցիկ է, քան որևէ հրեշտակ։ Նա դառնում է առաջարկության զարդը։ Այսօր խոսելու ենք այսպիսի մի զարդի մասին, նրա անունը ծորաբար ասում էին փոքրիկ ծաղիկ, Հիսուսի մանուկ, դա Թերեզան է, Ֆրանսիայի Լիզիո քաղաքում ծնված, և ինչ կարելի ասել այս սրբու մասին, երբ դու ծանոթանում ես նրա հոգուն, մոտիկ ես կանգնում այս անձնավորության, այս անհատականությանը, նա դառնում է քո ընտանիքի անդամը, քո քույրը, քո դուստրը, քո ամեն ինչը, և դա իսկապես որ աստվածային ներշնչանքով է միայն հնարավոր։ Ֆրանսիայի Լիզիո քաղաքը գտնվում է Ֆրանսիայի հյուսիսում, բավականին ցուրտ քաղաք է։ Ահա ես թափառում էի այդ քաղաքում, գտնելու սրբուհի Թերեզա Լիզիոյի հայրական տունը, և չէի կարողանում, և վերջապես հոգնած նստել էի մայթի վրա, երբ մի փոքրիկ շատ գեղեցիկ կատու համարյա փայլուն մորթով մոտեցավ ինձ և կսվում էր իմ ոտքերին, միաու միաու անելով, կարծես թե ինձ կանչում էր, առաջնորդում էր, և ես սկսեցի հետևել իրեն, և հետևեցի նրան, անցանք մի քանի բլոկ տների կողքով, և վերջապես ահա բացվեց այդ տոնը, որի վրա դրված էր այդ մակագիրը, Մարտինների ընտանիք, այսպես, և իմ ծանոթությունը փոքրիկ Թերեզայի հետ արդեն կատարվել էր, երբ ես գտա նաև այն մատուռը, եկեղեցին, որտեղ ինքը եղել է, և որին հարակից էր կարմելայտները, կարմել վանական միազնուհիների միաբանությունը, և ես համարձակություն ունեցա անգամ ծեծելու դուռը այդ միաբանության, ահա մի վանականուհի դուրս եկավ, և ասաց, ինչ ես ուզում, ասացի, կարող եմ ես ձեր աղոթքների ներկա լինել, ասաց, ոչ, մենք չենք շփվում դրսի աշխարհի հետ, և ոչ մեկին չենք ընդունում ներս, կարող եք նստել դուք միջանցքում նստարանին և լսել աղոթքը միայն։ Այդպես էլ արեցի, ուրեմն սրանք հրեշտակային ձայներով մաթինե առավոտյան տաղերգություն էին անում, և այդտեղ կախված էր նաև Սուրբ Թերեզայի իր կրոնական հագուստը, շատ կոշտ դարչնագույն կտորից, և մի խոսքով ես կարողացա հասկանալ, թե մոտերապես ինչ է այդ շրջապատը, որի մեջ սրբուհի Թերեզան մեծացել էր, և Պիոս 10-րդը նրան անվանում էր մեր ժամանակի մեծագույն սրբուհին։ Բայց գիտեք ինչ, որպես մեծագույն սրբուհի, այս սրբուհին չի արել բացարձակապես ոչ մի բան, և սա նոր սրբության ուղի է, որը բացվեց մեր առաջ։ Սովորաբար մենք սրբերին կանոնիզացնում ենք, այսինքն հավերժորեն հաստատում ենք նրանց սրբությունը, որովհետև նրանք տալիս են փրկության ուղի, ուղի են բացում մեզ, սակայն որն էր այն փրկության ուղին, որ փոքրիկ Թերեզա Լիզիոյին բացեց մեր առջև։ Նա Լուիս և Զելի Մարտինների դուստրն էր, Մարտիններ ունեին 9 երեխա, որից 3-ը մահացել էր, և մնացին միայն 5 աղջիկ, Մարին, Պոլին, Լյոնյան, Սելենը և Թերեզը, Թերեզը ամենափոքրիկն էր, մայրը Զելին վաղամեռնիկ է,
Եվ փոքրիկ Թերեզային մեզ ասրել են նրա ավակ քույրերը Մարին եւ Պոլին։ 9 տարեկանից փոքրիկ Թերեզը գնում էր Բենեդիկտյան աբբայությունում դպրոց եւ լինելով շատ զգայուն երեխա նրան այդ միջավայրը ճնշում էր, չէր զգում այն տան ազատությունը եւ սերը, որ ինքը ստանում էր իր քույրերից եւ հորից։ Եվ ահա ամեն անգամ դպրոց գնալը իր համար մեծ տառապանք էր։ Ավելի մեծ տառապանք էր, երբ 1882 թվականից իր ավակ քույրերը Մարին, Պոլին հերթով մտնում էին Կարմել Մենաստանը եւ լքում էին տունը դատարկվում էր։ Այս երեխան չուներ ոչ մեկը, բացի իր ընտանիքի քույրերից եւ հորից, եւ ահա նա կորցնում էր նրանց, եւ փոքրիկ Թերեզան չէր դիմանում դրան։ Ահա մի անգամ վերջապես նա ներվերը տեղի է տալիս, եւ Պոլինի գնալուց հետո փոքրիկ Թերեզան անգողին է ընկնում, բոլորը սպասում էին անգամ նրա մահվան, երեխան կորցնում էր իր գիտակցությունը։ Եվ հանկարծ հրաշքով նա ետ է գալիս եւ առողջանում, պարզվում է, որ իր դիմաց դրված աստվածամոր փոքրիկը արձանը կենթանացել էր եւ ժպտացել էր երեխային։ Եվ ահա շուտով 15 տարեկան Թերեզան ինքը փորձում է մտնել Կարմել Մենաստան, սակայն տարիքի բերումով ըստ կանոնի նա չէր կարող, շատ երիտասարդ էր։ Ահա իր հոր հետ նա ճանապարհորդում է դեպի Հռոմ եւ հանդիպում է Պապ Լեո 13-րդին։ Ծնկաչոք արցունքներով նա խնդրում է մտնել, աթույլտվություն մտնելու Կարմել Մենաստանը։ Պապը անակնկալի է գալիս եւ ասում է. Փոքրիկս, եթե Աստծո կամքն է, այդ անպայման կկատարվի։ Եվ Պապը սպասում է, որ ահա Թերեզան պիտի հեռանա, բայց նա չի հեռանում, մինչև որ ուրեմն պահապանները գալիս են տանում են նրան։ Եվ իսկապես 15 տարեկանից հրաշքով 1888-ից կասեմ, նա միանում է Կարմելայտներին եւ դառնում է միանձնուհի։ Եվ փաստորեն գտնվելով իր քույրերի կողքին Կարմելում, նա աշխատում է հոգևոր շատ մեծ հերոսություն, կտրվելու իր քույրերից բնական վնասներով իր մարդկային արյունակցական կապը ժխտելով։ Նա աշխատում է տեսնել նրանց մեջ քույրը, Աստծո ծառան եւ ոչ թե մարմնական քույրը։ Սա բավականին մեծ փորձություն էր իր համար, եւ նա դա հաղթահարում է Աստծո սիրով, հաղթահարում է Հիսուսի սուրբ դեմքի հատուկ շնորհքներով։ Սրբուհի Թերեզան շատ մտային տեսիլներ է ունենում, մտային լուսավորություններ է ունենում, եւ նա փաստորեն փնտրում էր լինելով կոչումով միանձնուհի վանական, նա ամաչում էր, երբ որ կարդում էր մեծ սրբերի հերոսությունների մասին, եւ ինքը ոչինչի ընդունակ չէր։ Եվ ահա փնտրում էր այդ ուղին, թե ինչպես իր փոքրության մեջ ինքը բացարձակապես հասնի այդ հերոսական կոչմանը անելու Հիսուսի համար սրբության գործը։ Եվ նա, որը այնինչ որ ինքը գտնում է, կոչվում է փոքրիկ ուղի, փոքր ուղի։ Եվ դա բացում է նրան Եսայի 66:12 համարում, որտեղ նկարագրում է Աստծո սերը մարդուն, թե ինչպես է Աստված նրան գրկի մեջ պահում եւ ինչպես է տնտում այր։ Սրբուհի Թերեզան իր փոքրիկ սխրագործությունների մեջ Պաստորեն ամեն օր աշխատում էր Աստծո ներկայությամբ պատվով դուրս գալ բոլոր առաջադրանքներից, փոքրիկ էգոիզմից։ Օրինակ ես հիշում եմ իր հիշողությունների մեջ այս մի քույրը, որը ուներ կրծքանշան, գեղեցիկ փայլուն կրծքանշան, եւ մյուս քույրը խնդրեց այդ կրծքանշանը տեսնել եւ կրել։ Եվ
միանձնուհին ասաց, որ այդ կրծքանշանը իրեն շատ թանկ է, ինքը չի տալիս դա ոչ մեկին։ Եվ Թերեզան, որ այդ ժամանակ արդեն բանամայրն էր նորեկների, ապշած ասաց, դու հոգևոր կապ ունես կրծքանշանի հետ, դա այդ շատ շատ ցածր մակարդակի երևույթ է, դու պետք է դուրս գաս դրա այդ վիճակից, երկրային ոչ մի առարկա, մենք իրավունք չունենք կապվելու, անգամ բնական կապերով մենք չենք կարող կապվել մարդկանց հետ, ուր մնաց թե առարկաների։ Այսպես այս փոքրիկ աղջիկը սովորեցնում էր հոգևոր գիտելիքները բոլորին։ Մի հոգու պատմությունը նրա միակ գործն է, փոքրիկ աշխատությունը, որտեղ շատ պարզ լեզվով նկարագրում է իսկական քրիստոնյայի հոգևոր արժանիքը և վարքագիծը, ինչպեսին պիտի լինի։ Եվ պատկերացրեք, որ ոչինչ չանելով համարյա, միայն այն, որ ինքը հերոսաբար սիրում էր Քրիստոսի անձը և փորձում էր ծառան լինել, գործիքը լինել սրբության, գործիքը լինել Աստծո ձեռքին, և հա նա խնդրում է լինել victim soul, այսինքն թե զոհ հոգի, այսինքն թե որպեսզի Քրիստոսը օգտագործի իր տառապանքները փրկության համար մարդկանց։ Եվ այնտեղ իհարկե կան շատ մեծ պատմություններ, ինչպես Թերեզան ոչ միայն ուսուսանում էր, այլ երբ որ նա վերջապես ստացավ այդ նվերը, այսպես ասած, զոհ հոգի լինելու, 1896 թվականին պատարակից հետո ավագ ուրբաթորը նա արյուն թքեց, և փաստորեն պարզում էր, որ նա թոքախտով հիվանդ էր։ Իր մասին հիշողություններ շատ կան, նրա բոլոր կյանքի դրվագներ, ամեն մի դրվագը մի հերոսություն էր, ինքը չէր նկատում այդ հերոսությունները, որովհետև այնքան փոքրիկ էր, անգամ իր մեծագործությունները վարքագծին, այն, որ նա գիշերը մրսում էր և այնքան խոնար էր, որ երկրորդ վերմակը չէր ուզում, շատ-շատ այդպիսի վարքագծային հերոսականություններ կան, որ այս երեխա աղջիկը ամբողջովին ապրեց որպես զոհ, և ահա մեկ տարի նա սարսափելի տառապանքի ցավի, ֆիզիկական ցավի մեջ էր, իր թոքախտի ծանր շրջանում, իր թոքերը համար կտրտվելով դուրս էին գալիս իր բերանից, նա հազում էր անընդմեջ, այնպես որ մարդիկ, քույրերը, որոնք հերթապահում էին, քահանաները, որոնք հերթապահում էին, չէին դիմանում։ Այսպեսի պատմություններ Սրբույթեր ես աղոթիր մեզ համար, մենք շատ էգոիստ ենք, անասունի նման ենք, Սրբույթեր ես ա, քո սրբության լույսի չեսրում ես վրա, այդ ամբողջ տառապանքների ընթացքում, ինքը միայն խոսում էր Հիսուսի սիրուց, և ասում էր Տեր, եթե ուզում ես, ես նորից ցավ կզգամ, երբեմն ցավը թողնում էր, բայց ինքը ասում էր Տեր, եթե քեզ պետք է, որ իմ ցավով մեկ աշխարհ մի ծայրում փրկվի, խնդրում եմ երկարացրու իմ ցավի օրերը։ Շատ հուզիչ պատմություններ կան Սրբույթ Թերեզայի մասին, և վերջապես ահա գալիս է իր վերջին պահը, և նրա վերջին բառերն են՝ ես քեզ սիրում եմ Հիսուս, և ասում են, որ նա մահացած դեմքը նման էր իսկապես հրեշտակի, արդեն այդ իսկ պահին բոլորը հասկացան, որ սա մի աննման հոգի էր, և այդ քույրերից մեկը, միազնուհիններից մեկը, որ հերթապահում էր իրեն, հիվանդ էր գլխի ուռուցքով, ուներ շատ ծանր այդ գլխացավերը,
Եվ այս մահանալու պահին նա իր գլուխը դրել էր Թերեզայի ոտքերի վրա, որից հետո ինքը անմիջապես բուժվում է։ Հրաշներ հազարավոր կան գրանցված Սրբույթ Թերեզայի անունով, եւ անգամ եղել է, որ նրա անունով աղոթելիս ինքը մարմնով եկել եւ օգնել է մարդկանց, այս Սրբուհի փոքրիկ կարմելայտ աղջիկը, որի սերը առաստված, ինչպես պապն է ասում, Սուրբիոս 10-ը, նման երկրորդ օրինակը չկա։ Ուրեմն, սիրելիներս, պետք չէ մեծ սխրագործություններ անել 40 օր ծամպահելով, եթե չենք կարողանում, եթե կոչում չունենք, բայց հա ասելով Տեր, դարձրու ինձ քո գործիքը, օգտագործիր ինձ ինչպես որ քեզ պետք է մարդկանց փրկության համար, հենց սա այն փոքրիկ ուղին է, որով Սրբույթ Թերեզան մեր նոր աշխարհում բացեց մեզ համար, սա ամենահեշտն է։ Եվ հիշենք, որ Տերը ավելին չի տալիս, քան մենք կարող ենք կրել։ Մանավանդ այսօրվա պայմաններում, երբ առաջնորդող քահանա չկա եւ երբ սրբանալու եւ կատարյալ լինելու ուժեղ լինելու այս եկեղեցական օջախը չկա, որ մեր սրբության օջախն է, սրբության ավազանն է, մենք համարյա թե լքված ենք մոլորյալ ոչխարների նման, իմ հույսն եւ իմ խորին համոզմունքն է, որ այսպիսի հատուկ մեր դարում, այսպիսի հատուկ հոգիները, որոնք կոչվում են զոհ հոգիներ, ինչպես Սրբույթ Թերեզան, եւ դրանից հետո ես արդեն խոսել եմ մի քանի սրբույների մասին, որոնք իսկապես տարել են իրենց մարմնի մեջ մեծ տանջանքներ, մեծ տառապանքներ, խնդրելով Հիսուսին օգնելու մարդկանց, իրենց ցավը զոհաբերելով Հիսուսին եւ խնդրելով, որպեսզի այդ ցավի դիմաց փրկի մարդկանց հոգիները։ Եվ սիրելիներս, իհարկե դա նվեր է, դա ոչ թե ավելացնում է Քրիստոսի քավությունը, ոչ, Քրիստոսի քավության պատարապանքների քավության մենք փրկվում ենք, բայց այս հերոսական հոգիները տալիս են իրենց նեղությունները, տառապանքները որպես նվեր Աստծուն։ Ահա մենք հաջողանում ենք մարդկանց ծննդյան տոներին ծաղիկներ իրար նվիրելով, նյութական նվերներ տալով, բայց Աստծուն մենք նվիրում ենք մեր համբերությունը, ցավի մեջ մեր խոնարհությունը, եւ երբ որ ասում ենք Եղեցիկ կամք քո եւ խոնար ենք, այդ մեր կամքի որոշմանը համաձայնեցնելով, ստորադասելով մեր կամքը Աստծուն, դա է փրկության ուղին եւ նաեւ այն փոքրիկ ճանապարհը, որով մենք հասնում ենք ըստ փոքրիկ Թերեզա Լիզիոյի, Սրբուհի Թերեզա Լիզիոյի, որով մենք հասնում ենք երկինք։